Տոնածառի խաղալիքներ սեփական ձեռքերով։ Օր 10-րդ։ Անցած անգամ ձյունիկները սարքելու ժամանակ չասացի, թե մոտավորապես ինչքան կարժեն հենց այդ խաղալիքները։ Այսօր իմ սխալը կուղղեմ։ Ուրեմն էմուլսիայի համար պետք է 500 դրամ, թելերը 600 դրամ։ Իհարկե, թելերով պատրաստել եմ ոչ միայն ձյունիկները, անցած անգամվա ցույց տվեցի, այլ նաև այս շարիկները։ Եվ էմուլսիան էլ օգտագործել եմ անցած անգամվանից մնացածը։ Այնպես որ կարելի է ասել, որ երկուսն իրար հետ ենք հաշվում։ Իսկ փուչիկների համար պետք է մի հատին 50 դրամ։ Էմուլսիայի մեջ եմ ընկղմում, հետո փուչիկը մտցնում եմ մեջը, փչում, թողնում չորանալու։ Չորանալուց հետո ինչ որ կլոր ծայրով երկար ձողիկի միջոցով մաքսիմալ բացում եմ կպած մասերը և դրանից հետո նոր պայթեցնում։ Սխեման համարյա նույնն է, ինչ ձյունիկների դեպքում, ուղղակի երկու հատ ոնց որ ձյունիկ կգործեք ու կպցնեք իրար։ Վերջ։